Ես արդեն ինչ խոսելու էի, խոսել եմ, պատմել եմ ամեն ինչը։ Մենք գիտենք, որ դուք բավականին մեծ գումարներ եք տուժել, հիմա դիմել եք արդեն պետական կառույցներին, ինչ որ արձագանք, փոփոխություն։ Դեռ ոչ մի արձագանք էլ չկա, այն ժամանակ էլ դիմեցինք, ամեն օր խաբեցին, այսօր վաղը, այսօր վաղը, 2 տարի մեզ տարան բերեցին ու ոչ մի արձագանք էլ չեղավ։ Հիմա էլ ստեղ ենք դիմել, երևի ինչ որ արդյունքի կհասնենք, հավատում ենք, որովհետև պարոն Կարագյոզյանը մեր հետ է, այն ժամանակ երևի անտեր էինք, պետությունից մարդ չկար հետներս, իրանք էլ ոչ մի բան չէին տալի, հանգուցալուծում չէին տալիս այդ հարցին։ Ասին դուք այդ փողը ոչ կստանաք, ոչ կտան, ոչ էլ իզուր գնացեք եկեք։ Այդ ձևով։ 2 միլիոն 300 հազար։ Ֆրանսիական բանկով փոխանցումներ էինք անում, որ պիտի 3%-ով վարկ վերցնեինք, խաբեցին, այսքան մուծեք, այսքան մուծեք, ինչ որ հարթակների համար խաբեցին, մուծեցին, մուծեցին, վերջում էլ ասեցին, դե 1200 դոլար էլ փոխանցեք, որպես մի տարվա վարկի փոխհատուցումը տալ, փակելը, որ մեր ձեր գումարը նստացնենք բանկին։ Ես էլ ասեցի, ոնց, հələ ես վարկ չեմ վերցրել, ինչ վարկի մարում, մի տարվա վարկի մարում ինչի անեմ, որ ես չեմ վերցրել վարկը։ Ու այդ ձևի հասկացանք, որ արդեն մեզ խաբել են, գցել են, այդ ձևի չմուծեցինք, բայց արդեն ուշ էր, այդքան տուժվել էին։ Հիմա թվով արդեն երրորդ ակցիան եք իրականացնում, ինչ որ սպասելիքներ ունեք։ Երրորդ չէ, արդեն չորրորդ ակցիան է, սպասելիքներ ունենք ու հավատում ենք, որ գոնե այստեղ մեր ձենը կհասնի տեղ, ինչ որ օգուտ կտան, ինչ որ մեզ կկանչեն, մեր գումարները հետ կտան։ Մենք դրա համար ենք գալի, որ գոնե մեր տուժած գումարները արդեն 5 տարի է մեզ տան։ Մասնագետները իրատեսական չեն համարում, որ այս հանցագործությունը կբացահայտվի, ասում են դիմեք ոստիկանություն, եթե մի օր բացահայտվի, ձեր գումարները կվերադարձնեն։ Հիմա Հայաստանը ինչքանով կարող է նպաստել այս համաշխարհային հանցագործության բացահայտմանը։ Ինչի չեն բացահայտում, լավ էլ բացահայտում են, խի բացահայտումներ չկա, բացահայտում են, ուղղակի իրանց պետք է աշխատեն, եթե աշխատեն, ամեն ինչն էլ կբացահայտվի, եթե չաշխատեն, նստեն, այսենց մեր նման քաղաքացիները անդադ տուժվեն, տուժվեն, չէ՞ որ պետք է իրանք քաղաքացիների շահը պաշտպանեն ու ձգտեն, որ ամեն ինչի հասնեն։ Եթե իրանք արհամարեն քաղաքացիներին, ձայնը չբարձրացնենք, սենց մեզի խելոք նստացնեն տունը, պարզ է, որ ոչ մի բան չենք հասնի։ Դրա համար էլ 5 տարի է մեզ խաբում են, տանում, բերում են։ Իսկ ով է մեղավոր, դուք ում եք մեղադրում։ Մեղադրում եմ քննչականներին, ԱԱՑ-ին, որ ինձ 2 տարի, մի տարի ԱԱՑ-ն տարավ բերեց, մի տարի քննչական տարան բերին, հետո զանգեցին, մենք ձեր հարցերով զբաղվում ենք ու այդ հարցերը ոչ դուրս եկան, ոչ էլ արտահայտվեցին, ոչ էլ մեզ կանչեցին ինչ որ ռեալ պատասխան տալու։ Մենք հետաքրքրվում ենք ու վերջ, 5 տարի հետաքրքրվում են, հիմա էլ հիմա խաբեն, ասեն սպասեք, սպասեք, արդեն չորրորդ ակցիան է, հələ մենք սպասում ենք, չէ՞ որ պիտի դրան լուծում տան։ Իսկ ինչ ժամկետ եք պատրաստվում սահմանել։ Ինչքան շուտ, այնքան լավ։ Գոնե մինչև նոր տարի մեր հարցերը լուծեն, մենք էլ նոր տարի անենք էլի, մենք էլ մարդ ենք։ Հոսես չի անընդհատ ձգձգվելու, գանք այս ցրտին, օրերով կանգնենք այս քննչականի դիմաց, թե դատախազության, թե այստեղ, թե այնտեղ։ Մենք հույսով ենք, որ պարոն Կարագյոզյանը մեր հետ է, ինչ որ բանի կհասնենք։ Մենք վստահում ենք իրեն։ Իսկ այդ օրինակ այդ բանկում մուծում անելու համար ինչ որ մեկի հետ դուք խորհրդակցվել եք, մասնագետ կամ չգիտեմ։ Դե խորհրդակցել ենք, մուծումն արել ենք, իրանք տեսել են, որ բանկի վրա է ուղարկած, իրանք կարային ասեին կեղծ է կամ մի ուղարկեք, կամ արգելեին, չփոխանցեին այդ փողը, որ ֆեյք է, կեղծ է կամ գողանում են, դե որ իրանք չեն ասել պետականորեն բանկից մուծել եմ, գնացել, չեն ասել, որ ֆեյք է, ես էլ ինչ հասկանայի ֆեյք է, թե ինչ է։ Ինչ մասնագետ, բանկում աշխատող մասնագետ։ Բանկում աշխատողներից, հա։ Նայեցեք, ճիշտ ենք հասկանում, դուք ֆիզիկապես բանկի հետ ինչ որ կապ եք ունեցել, գնացել եք, փաստաթղթեր եք ստորագրել, այդպես է։ Բա փաստաթղթեր մեզ տպել են ուղարկել, մենք Դուք չէիք կարդում, ստորագրել ինչի ենք։ տակ էիք ստորագրում, ինչ փաստաթղթեր։ Ճիշտն ասած անգլերեն էր, շատը կեսը չէինք հասկանում, թարգմանում էինք, կեսը կարդում էինք, ինչ որ մի երկու բառ ստից պտից հասկանում էինք, մնացածը չէինք հասկանում, որ պեչատած, տպած, ստորագրած թղթեր էին։ Ստորագրում էինք, հետո որ գրում էին, որ հասցե էին տվել, Մալու բանկ, եթե ֆրանսիական ինչ բանկեր։ Հիմա այսքան հանցագործությունների մասին են խոսում, հորդորում են, որ անձնական տվյալները ոչ մեկին չփոխանցեն։ Բայց արդեն 5 տարի առաջ ես այդ փոխանցումն արել էի, այդ հիմա որ որ արդեն գլուխ է բարձրացրել բոլոր հանցագործությունները, նոր հիմա մեկ-մեկ զգուշացնում են, որ մի արեք։ Այն ժամանակ զգուշացնող չկար։ Ես չեմ տեսել։ Ներողություն, դուք ումից եք թղթեր ստացել, որ ստորագրել եք։ Ես ստացել եմ Facebook-ով այդ թղթերը, նկարած, ուղարկած, դե չգիտեմ։ Ֆրանսիական բանկի կողմից։ Հա, ֆրանսիական բանկի կողմից։ Սպասելիքներ ունեիք, այսինքն Սպասելիքներ, որ 0,3%-ով վարկեր կտրամադրեն, դե ես էլ ստեղ 28-30%-ով շատ վարկեր ունեի, ճիշտն ասած, մտածեցի, որ 0,3%-ով վերցնեմ, ստեղի վարկերը փակեմ, գոնե այդ մեկը կմնա, չենք սգի։ Էն էլ հակառակը, ավելի շատ պարտքեր արեցինք, տոկոսներով վերցրինք, ավելի շատ սկանք ու սենց էլ Իսկ էս ընթացքում նորից փորձել են ձեզ, օրինակ, առաջարկեն նորից փող Չէ, էլ չեմ մտնում, էլ չեմ մտնում Facebook, էլ արդեն վախեցել եմ, արդեն հասկացել եմ, որ ոչ մի բանը օրինական չի, սուտ է։ Եթե բանկ ուզում եմ վարկ վերցնեմ, ուրեմն բանկ պիտի գնամ, էլ ոչ մեկին չվստահեմ, արդեն ուշ է, արդեն այդքան տուժել եմ ես։